խառնաշփոթ եւ տրամադրության բացակայությունից տարապող ռեակցիա։ Այսպես են Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունում արձագանքել Հայաստանի արտգործնախարարության հայտարարություններին։ Հայկական կողմը որպես անձնական բնույթի հարձակումները որակավորել Նիկոլ Փաշինյանի հայտարարության վերաբերյալ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մեկնաբանությունը։ Ադրբեջանի արտգործնախարարության հաղորդագրության մեջ սկզբունքային գնահատական է տրվել Հայաստանի վարչապետի Սադրիչ հայտարարություններին, նշել է արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Լեյլա Աբդուլաևան։ Ըստ էության Հայաստանի արտգործնախարարությունը ի վիճակի չէ դա հասկանալ, ընդգծել է Աբդուլաևան։ Մենք համարում ենք, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը վերջինն է այն սուբյեկտների շարքում, ովքեր կարող են փորձել մեղադրել Ադրբեջանին քաղաքակրթության և քաղաքավարության նորմերին հետևելու անկարողության, ինչպես նաև անհանդուրժողականության մեջ։ Բացի դրանից, Հայաստանի արտգործնախարարությունը փորձում է համոզել, որ իբր Ադրբեջանի իշխանությունները չեն կարողացել հասկանալ Խանքենդիում Նիկոլ Փաշինյանի ելույթի համատեքստն ու բովանդակությունը։ Հայաստանի վարչապետից անմիջապես հետո Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից նմանատիպ տեղեկ բացատրությամբ փաստորեն ուղղակիորեն խոստովանվում է պաշտոնական Երևանի կողմից Ադրբեջանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի մարզի վերաբերյալ օկուպացիոն քաղաքականության անցկացումը։ Հայկական կողմից բանակցային գործընթացի բուն տրամաբանությունը խաթարող նման ոչ ադեկվատ մոտեցման ցուցադրումը ծառայում է տարածաշրջանում լարվածության ավելացմանը։ Եվ այս ամենի համար ողջ պատասխանատվությունը ընկնում է Հայաստանի վրա։ Հենց այս մասին է ասվել օգոստոսի 6-ին Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության առավելագույնս պարզ հայտարարության մեջ։